Բարև ձեզ, ես Արին եմ։ Ապրիլի 14-ին Համոսահյանի ծննդյան օրն է։ Եվ ես կկարդամ նրա բանաստեղծություններից մեկը՝ Վերնագիրը, Այս իմ հրաշք աշխարհն է ուր։ Այս իմ հրաշք աշխարհն է ուր գլխի վայր են ծառերն աճում, և ջրվեժն էլ արե փրփուր դեպի երկինք են շարաչում, Սարը սարի ծամփ է խլում, ջուրը խմում ձորը ձորից, երկնքի մեջ արտ է ծլում, ու երկինք է բուսնում հողից, այս իմ հրաշք աշխարհն է ուր, շողքը տերը, շվաքը հյուր։ Ստեսություն։